Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Պարոն վարչապետ, Արցախի ազգային ժողովի խմբակցությունները տարածած հայտարարությամբ Հայաստանի իշխանությունից պահանջում են կասկածի տակ չդնել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Հիմա կա ինչ-որ փաստաթուղթ կամ քննարկումներ, որով Հայաստանի իշխանությունները պատրաստվում են կասկածի տակ դնել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ ինչպես կանադեռնակ այս հայտարարությունը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Եթե չեմ սխալվում, նախկինում էլ առիթ ունեցել եմ ասելու, որ շատ հաճախ մեր հանրային հարթակներում, սոցիալական ցանցերում որպես ահազանգ ներկայացվում է, թե ահա հասեք, Հայաստանի կառավարությունը պատրաստվում է ինչ-որ թուղթ ստորագրել։ Ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ եթե մենք ունենանք իրավիճակ, որ մնացել է 1-2-3 օր, որ մենք ինչ-որ թուղթ ենք ստորագրելու, դա իրականում շատ լավ նորություն է եւ ոչ թե վատ նորություն, որովհետեւ դա նշանակում է, որ բանակցային գործընթացներով մենք ունեցել ենք առաջընթաց եւ հասել ենք արդյունքի, որը մեր երազանքների արդյունքը չէ, բայց որը այնուամենայնիվ արդյունք է, որը պիտի ապահովի երկարաժամկետ խաղաղություն, կայունություն եւ զարգացում։ Կա արդյոք փաստաթուղթ։ Դուք գիտեք, որ այսինքն երևի չգիտեք դեռ, որ դուք գիտեք, որ փետրվարի կեսերին մենք մեր արձագանքը, հերթական արձագանքը խաղաղության պայմանագրի հնարավոր նախագծի վերաբերյալ, որտեղ մի նախագիծ կա իրականում, փոխանցել էինք Ադրբեջանին եւ 2-3 օր առաջ ստացել ենք Ադրբեջանի արձագանքը մեր նախագծի վերաբերյալ։ Եվ ինչ կարող եմ ասել այդ փաստաթղթի առումով։ Կարող եմ ասել հետևյալը. կա արդյոք առաջընթաց փաստաթղթում։ Պետք է ընդգծել, որ որոշակի առաջընթաց մենք տեսնում ենք, բայց ինչքան տեսնում ենք առաջընթաց, այսինքն ինչքան առաջ ենք գնում, այնքան իհարիտ են գալիս ֆունդամենտալ պրոբլեմներ։ Որոնք են այդ ֆունդամենտալ պրոբլեմները։ Առաջինը, ընդ որում, թվարկումը ըստ կարևորության չէ, այսինքն ուղղակի թվագրմանը խնդրում եմ այդ տրամաբանությամբ չնայել։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը փորձում է խաղության հաստատման եւ հարաբերությունների հաստատման հնարավոր պայմանագրի միջոցով Հայաստանի Հանրապետության տարածքային պահանջներ ձևակերպել կամ նկարտումներ ձևակերպել, ինչը հասկանալիորեն եւ բնականաբար կարմիր գիծ է մեզ համար։ Հաջորդը, մենք տեսնում ենք, որ այդ տեքստի առաջարկներով Ադրբեջանը փորձում է Լեռնային Ղարաբաղում ցեղասպանություն կամ էթնիկ զտումներ իրականացնելու մանդատ ձեռք բերել, այդ թվում Հայաստանի Հանրապետության ստորագրության։ Դա բնականաբար նույնպես կարմիր գիծ է մեզ համար։ Մենք տեսնում ենք նաև, որ Ադրբեջանը փորձում է կամ ձգտում է, համենայն դեպս դա մեր մեկնաբանությունն է, որովհետև հասկանալիորեն Ադրբեջանի առաջարկներում գրված չէ, որ սույն պայմանագրով Ադրբեջանը ստանում է Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ ցեղասպանություն իրականացնելու մանդատ եւ թույլտվություն։ Հասկանալի չէ, որ այդպես գրած չէ։ Սա մեր ընկալումն է, մեր մեկնաբանությունն է, որը բնականաբար չի կարող հիմնազուրկ լինել, այսինքն ինքը պետք է, եթե անհրաժեշտության դեպքում պետք լինի հիմնավորել, դա պետք է անհրաժեշտ է հիմնավորել, եւ եթե ես սա ասում եմ, նշանակում է համոզված եմ, որ այդ հիմնավորումները կարող են բերել։ Հաջորդ խնդիրը, որը մենք տեսնում ենք, հետեւյալն է, որ Ադրբեջանը փորձում է հետապնդում է այնպիսի գիծ, որ ըստ էության մենք պայմանագրի, նույնիսկ ստորագրված պայմանագրի կատարման երաշխիքների համակարգ չունենանք, ինչը նույնպես կարմիր գիծ է մեզ համար։ Ինչու նաև, որովհետև մենք
այսօր ունենք գրված, ստորագրված, հրապարակված փաստաթուղթ, որը չի կատարվում։ Խոսքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մասին է։ Եվ այդ հայտարարության համաձայն որևէ կերպ Լաչինի միջանցքը փակ պիտի չլիներ։ Իսկ Լաչինի միջանցքը փակ է։ Հետևաբար սա ավելի ընդգծում Հայաստանի զգայունությունը այն հարցում, որ որևէ փաստաթուղթ, որը կստորագրվի, պետք է ունենա իրականացման երաշխիքներ, ցանկալի է միջազգային երաշխիքներ, այդ ամենը բացակա է։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, մենք ասել ենք և ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցը մեզ համար չափազանց կարևոր է, դա մեր առանցքային նպատակներից մեկն է։ Մեր ընկալումը հետևյալն է, որ ճիշտ կլինի, որ այդ հարցի հետապնդողը առաջնային մանդատարուն, ինչպես և կա իրականում, լինի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Դրա համար այս մեր դիրքորոշման համար կան և օբյեկտիվ, և սուբյեկտիվ պատճառներ, ենթադրում եմ, որ դեռ երկար ժամանակ ենք անցկացնելու այստեղ, այդ նրբություններին անդրադառնալու առիթ կունենա։ Եվ մենք կարծում ենք, որ այդ խոսակցությունը պետք է տեղի ունենա, կամ հիմնական խոսակցությունը պետք է տեղի ունենա Բաքվի և Ստեփանակերտի միջև, և նաև պրոցեսները մեզ բերում են եզրակայության, որ այստեղ էլ առանց միջազգային մեխանիզմների և երաշխիքների առաջ գնալ հնարավոր չի լինի։ Ինչու՞, ես ընդամենը հղում անեմ հրապարակային օրինակների վրա, որովհետև Մյունխենում Ադրբեջանի նախագահը ինքը ասաց, որ կա պայմանավորվածություն, խոսքը միջազգային պայմանավորվածության մասին է, որ պետք է քննարկվի Լեռնային Ղարաբաղի, ինքը Լեռնային Ղարաբաղը առաջ օգտագործեց, Ղարաբաղը օգտագործեց հայերի իրավունքների և երաշխիքների հարցը։ Սա ինքն է հայտարարել, որից հետո տեղի ունեցել հանդիպումներ, եթե չեմ սխալվում, երկու հանդիպում Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի կենտրոնակայանում։ Այդ հանդիպումներից հետո հանկարծ պարզվեց, որ Ադրբեջանը առաջարկում է քննարկել ինտեգրացիայի հարց։ Ինչպես տեսնում եք, ահա, տեսանք, թե բառամթերքը ընդամենը մի ամսվա ընթացքում, կամ գուցե ավելի քիչ, ինչպես փոխվեց։ Խնդիրը բառամթերքը չի, խնդիրը բովանդակությունն է, խնդիրը պայմանավորվածությունն է, և այդ պայմանավորվածությունները չպահելու շարունակաբար Ադրբեջանի գործելակերպը։ Իսկ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության շրջանակը մեծ հաշվով Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը և կառավարությունը ինքը պետք է որոշի։ Կարճ լրացում, դուք խոսում եք միջազգային մեխանիզմների մասին, սակայն երկու օր առաջ Ադրբեջանի նախագահի օգնականը հայտարարեց, թե իրենց համար անընդունելի է միջազգային մեխանիզմի ստեղծումը, այնինչ մեր անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարել էր, որ դեռ Վաշինգտոնում նախորդ տարի համաձայնություն է ձեռք բերվել այս առումով։ Հայաստանը շարունակելու է այս ուղղությամբ աշխատանքներ տանել, և նախապայման կրին կարող է լինել սա խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Տեսեք, ինչ որ դուք ասիք, ընդհանրապես շարունակեց իմ ասած։ Այսինքն դուք ևս մի պայմանավորվածության մասին խոսեցիք, որը հերքվում է։ Ես այդպիսի էլի եմ ասում, ես չեմ ուզում մի հարցինի պատասխան, բոլոր հարցերին պատասխանել, եկեք ես էստեղ ընդհատեմ, որովհետև համոզված եմ, որ էլի հարցեր կլինեն տարբեր նյուանսներով։ Հակառակ դեպքում ես այդ շարքը կարող եմ ևս մի գոնե մի 20 րոպե շարունակել, բայց դա կարծում եմ զուտ ընթացակարգային առումով ճիշտ չի լինի։ Մեծ հաշվով ձեր հարցին պատասխան և ձեր արձագանքը մի շարքի մեջ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։